Չիչեն Իցան է, այն գտնվում է Մեքսիկայի Յուկատան թերակղզում և ստեղծվել է մայաների կողմից։ Անունը բառացիորեն թարգմանվում է որպես Իցա ցեղի ջրհորի մոտ գտնվող տարածք։ Չիչեն Իցան սկսել է բնակեցվել մեր թվարկությունից առաջ 3-րդ դարում և մի քանի դար եղել է մայաների քաղաքակրթության, քաղաքական և մշակութային կենտրոն։ 10-րդ դարում այստեղ ապրում էին տոլտեկների ցեղերը, սակայն ընդամենը մեկ դար անց սկսվեց անկումը, որից հետո Չիչեն Իցան ամբողջովին դատարկվեց։ Դարերի ընթացքում ջունգլիները կարծես կուլ տվեցին այն, սակայն 1920 թվականին հնագետները նորից բացահայտեցին այս հնագույն բնակավայրը։ Քաղաքի գլխավոր շենքը Էլ Կաստիլյոյի աստիճանավոր բուրգն է կամ Կուկուլկանի տաճարը՝ օձանման աստված մարդու գլխով։ Ընդ որում կրոնական շինությունը ոչ միայն նվիրված է եղել Աստծուն, այլև յուրօրինակ օրացույց է ծառայել հին քաղաքակրթությունների համար։ Տարին երկու անգամ գիշերահավասարի օրերին հատկապես շատ զբոսաշրջիկներ հավաքվում են բուրգի մոտ և ամեն ինչ 3,5 ժամ ֆանտաստիկ պատրանք դիտելու համար։ Այս օրերին լույսի բարակ ճառագայթը թափանցում է բուրգի գագաթը և ստեղծում է ստվերների խաղիկներ։ Թվում է, թե մեծ օձը բարձրանում է աստիճաններով մարտի 21-ին կամ իջնում է սեպտեմբերի 21-ին։ Մայաները այս նշանը ընկալում էին որպես Կուկուլկան աստծու գալուստը։